Բարև ձեզ, բարի գալուստ իմալիք, այս տեսանյութի ընթացքում խոսելու եմ այն մասին, թե ինչու չեք կարողանում այդպես էլ սովորել որևէ նոր լեզու, ինչն է ձեզ խանգարում։ Ես կկիսվեմ իմ փորձով և համոզված եմ, որ դուք այս պատմության մեջ ու այս ամբողջ տեսանյութի մեջ կգտնեք ինքներդ ձեզ։ Տարիներ առաջ որոշել էի սովորել գերմաներեն, նույնիսկ վճարեցի նախապես 3 ամսվա համար գնացի ուսումնական կենտրոն, հաճախում էի դասերի, փորձում էի սկզբնական շրջանում անել տնայինները, հետո տենց ինչ-որ մի պահից սկսած, երբ որ մեր դասատուն էլ փոխվեց հատկապես, 3 շաբաթ հետո երևի, շաբաթական 2-3 անգամ էինք դասի, չեմ հիշում այս պահին, դա այդքան էլ կարևոր չի, դասատուն փոխվեց, մի տեսակ մոտիվացիաս անհետացավ, ուղղակի անհետացավ, որովհետև նոր դասատուն հարցնում էր, օրինակ ինչ կուզեք սովորեք, կարող է նոր երգի բառեր բերեմ, բան, չգիտեմ, սենց ինչ որ աբսուրդային բաներ էր խոսում, ու դրանից իմ մոտիվացիան ընկավ։ Հիմա կարևոր չի այս դասատուին, բայց կարևորն է նա, որ այո, դասատուի պատճառով իմ մոտիվացիան ընկավ։ Ու ամենակարևորն է սա, երբ որ դու չունես մոտիվացիա, երբ որ ինչ որ մի բան քո մեջ կոտրվում է, դու այդ նոր լեզուն չես կարող սովորել։ Բայց ավելի կարևոր է հստակեցնել, թե որն է քո նպատակը այդ լեզուն սովորելու։ Այդ շրջանում ես մտածում էի, օքեյ, գնամ Գերմանիա, հիշում եք, ինչ որ երեխա պահելու ծրագրեր կային, շատերն էին գալիս Հայաստանից, ասում էի գնամ, համ այնտեղ լեզուն կսովորեմ, համ ուրիշ երկրում կապրեմ եւ այլն, բայց դե եթե մի բան քոնը չի, եթե քո համար նախատեսված չի, ես ճակատագրապաշտ չեմ, բայց աստվածային նախախնամությանը հավատում եմ, առաքելական եկեղեցու հովիվները միշտ ասում են, որ մենք նախախնամված ենք ինչ-որ բանի համար, ես դրան հավատում եմ անկեղծ ասած, ու առհասարակ հավատում եմ, որ մեր կյանքում ոչ մի բան պատահական չի լինում, ես այդ ժամանակ give up էի եղել ու հանձնվել էի կարելի ասել ու թողեցի գերմաներենը, ի վերջո 3 ամսվա համար վճարել էի, երևի 1.5 ամիս գնացի ու որոշեցի, որ այդ իմ լեզուն չի, թողնում եմ։ Ինչ տեղի ունեցավ տարիներ անց, ես հիմա Լեհաստանում եմ, ու ինչ եմ անում, լեհերենին զուգահեռ սովորում եմ նաև գերմաներեն։ Ինչու՞, որովհետև իմ կյանքում այդ մի հատ ինչ-որ բաց էտապ էր, որը պետք է լրացնել։ Ու հիմա ամեն օր ժամանակ եմ տրամադրում գերմաներեն սովորելու համար։ Բացի նրանից, որ շաբաթը 2 օր համալսարանում ունեմ գերմաներեն դասեր, ես ամեն օր տրամադրում եմ 30 րոպեից մինչև մի ժամ, նույնիսկ օր է լինում օրվա ընթացքում մի քանի անգամ 30 րոպեով, 40 րոպեով գերմաներեն վիդեոներ եմ նայում, լսում եմ, գրում եմ ու փորձում եմ հիշել։ Հիմա ունեմ այդ մոտիվացիան, հիմա դասատուն ինձ տրամադրել է, համ էլ ես գիտեմ ինչի համար եմ սովորում գերմաներեն, որովհետև օրինակ ունեմ գերմանացի ընկերներ, ում հետ ուզում եմ հաղորդակցվել գերմաներենով, որովհետև իրենց անգլերեն այդքան էլ high level-ի չի, ու մենք լիքը խնդիրներ ենք ունենում հաղորդակցվելու ընթացքում, բայց նաև իհարկե կան հետագա պլաններ, օրինակ աշխատանքի առումով ավելի մրցունակ լինել, դրա համար ցանկացած լեզու իմանալը առավելություն է, ցանկացած լեզու։ Եթե որևէ մեկն ասում է, որ ինքը չի կարողանում սովորել լեզուներ, ես դրան չեմ հավատում։ Իհարկե կան որոշակի լեզուներ, որ, չգիտեմ, օրինակ չենք հավանում ու չենք սովորում, բայց այնպես չի, որ չկա գետ մեկ օտար լեզու, որ տենց ընդհանրապես մեր համար չլինի, պետք է փորձել, պետք է հասկանալ ու պետք է ինչ անել, լիքը աշխատել, պետք է ժամանակ տրամադրել։ Եթե դուք ուզում եք ոչինչ չանելով, չգիտեմ, տենց շաբաթը մի անգամ կինո նայելով սովորել նոր լեզու, երբեք, դա անհնար է, կամ շաբաթը մի անգամ տնայինները սենց լրիվ վարժություններ գրելով, չգիտեմ ինչ անելով, մտածել, ահա, վсё, ես արդեն անգլերեն գիտեմ։ Ես հենց հիմա էլ սովորում եմ անգլերեն, այսօր տենց շլանկ բառն էի մոռացել, ուզում էի հիշեի ու բացեցի, հասկացա, որ տենց որոշակի բառեր կան այդ տիպի, որ կամ չգիտեմ, կամ չեմ հիշում, ու պետք է մի հատ revise, պետք է մի հատ թարմացնեմ հիշողությունս։ Այսօր 1 ժամից ավել տրամադրել եմ այդ բառերը դուրս գրելու, հիշելու, կիրառելու համար։ Այնպես որ, եթե ինչ-որ մի level-ի անգամ հասնում եք, չգիտեմ, անգլերենի C1 եք արդեն, դեռ տեղ կա, C2-ը կա։ Ասեմ ավելին, եթե C1 եք ու մտածում եք, վերջ, ես գիտեմ անգլերեն, ու չեք անում որևէ բան այդ իմացածը պահելու համար, մի օր շատ հանգիստ կարող է մոռանաք, ոնց որ օրինակ ես մոռացել էի շլանկ բառը։ Չգիտեմ ինչ եմ այս բառի վրա օրինակը բերում, տեսեք դուրս գալիս է այդ բառը, դեպ հայերեն փողրակ էր ոնց որ, եթե սխալ եմ ասում, կներեք, կոմենտներում գրեք, ու հասկացա, որ նաև հայերենի հետ խնդիր ունեմ արդեն, որովհետև հայերեն բառեր կան, որ կամ չգիտեմ, կամ չեմ հիշում։
Ու սա նորմալ է, հասկանում եք հիմա ինչին եմ տանում խոսակցությունը, նրան, որ եթե դուք անգլերեն կամ որևէ այլ լեզվով, որը սովորում եք այս բանին, բառեր չգիտեք, դա լրիվ նորմալ է, որովհետև մենք հայերենում էլ լիքը բառեր կան, որ ուղղակի չգիտենք։ Այսօր ահագին ժամանակ մտածում եմ պլինտուս հայերեն ոնց էր, հետո հիշեցի, որ շրիշակ։ Մոռանում ես, նորմալ է, քո մայրենի լեզուն է, բայց մոռանում ես։ Լիքը մարդիկ հայերեն գրում են նենց, որ նայում ես լացետ գալիս է, կամ խոսում են նույնիսկ։ Այնպես են խոսում, որ լսում ես, ասում ես, օքեյ, հիմա ինչ եք մտածում, որ նոր լեզվով խոսելը կամ նոր լեզվով գրելը պետք է հեշտ լինի։ Ոչ, հայերեն քանի տարի ենք սովորում, ամբողջ այդ դպրոցական տարիներին, առաջին դասանից սկսած սովորում ենք մինչև ավարտելը, հետո համալսարանում ենք սովորում, շարունակում սովորել, աշխատանքի մեջ ես անընդհատ կիրառում, ինքդ քո վրա աշխատում, ինչ որ բան չես հիշում, մտնում ես արագ նայրիում նայում ես այս բառը ինչ հոմանիշներ ունի, նորմալ է, բայց ինչ եք մտածում, որ օտար լեզու սովորելու դեպքում դա պետքա չլինի։ Հակառակ օտար լեզու սովորելու դեպքում դա ամենից շատ պետքա լինի, որովհետև օտար լեզուն դուք ծնված օրվանից չեք լսել, չեք կիրառել, եթե անգամ լսել եք, կիրառել եք, այդ դեպքում էլ է նորմալ։ Ես ամերիկացի իմ ընկերների հետ երբ որ խոսում էի, չեմ հիշում ինչ ասացին, Չինաստանի երևի experience-ի մասին էի պատմում իմ, ու ասացի in that period I was full of vim and vigor and since նայեցին ասացի full of vinegar, no, full of vim and vigor։ Սա նշանակում է էնտուզիազմով, էներգիայով լի, իդիոմա դարձված քա ինքը, ու միայն մեկը հասկացավ, այն էլ այդ պահին Google էր արել։ Այսինքն, օքեյ է, կիրառել էի դարձված, որ իրենք էլ չգիտեն, բայց ինքը հայտնի դարձված կա ու տարբեր ֆիլմերում էլ նույնիսկ կարող եք լսել, կամ չգիտեմ, իմ ամենասիրելին blessing in disguise, որը նշանակում է երևի հայերենով ասած չկա չարիք առանց բարիքի։ Ես սիրում եմ դարձվածքներ ու անընդհատ փորձում եմ նոր դարձվածքներ սովորել։ Հիմա ովքեր նայել են այս վիդեոն մինչև այս հատվածը, ձեզ համար ունեմ մի քանի շատ կարևոր խորհուրդներ։ Եթե անգլերեն եք սովորում, ինչ անել։ Ցանկացած բառ սովորելիս բացում եք Cambridge Dictionary-ին, բառի բոլոր իմաստները դուրս եք գրում։ Ես հեսա ձեզ ցույց կտամ։ Ահա։ Ոնց եմ ես անում անգլերենով։ Այսօր ինչ բառ ինձ պետք էր դուրս եմ գրել, օրինակ hose, շլանգ, ինքը նաև buy կարա լինի, օրինակ to hose someone or to hose something down. He was covered in mud, so we hosed him down. Ես նույնիսկ այս նախադասությունն եմ դուրս գրել, որ վաղ օրինակ, եթե որոշեմ թարմացնել հիշողությունս, մի անգամ նայեմ ու հիշեմ։ Օրինակ, a fire hose, այդ պաժարնիների շլանգը, ասում եմ հայերենս թարմացնելու կարիք ունեմ, a garden hose, այգի ջրելու շլանգը։ Այսինքն, եթե մեկ բառ եք անգամ սովորում, իր բոլոր կիրառություններով, գոյական բայ լինելու կիրառությունով եւ այլն դուրս գրեք, սովորեք, եւ եթե օր անգամ մեկ այդպիսի բառ սովորեք իր բոլոր իմաստներով, կստացվի, որ իրականում օրը մի քանի բառ եք սովորում։ Ու ինչ եմ անում, սրա մասին ես միշտ ասում եմ, չգիտեմ, այս մեթոդը ձեր համար օգտակար է թե ոչ, ես մեկ տողով ինչ նոր բառ սովորում եմ, գրում եմ, որովհետեւ այդպես ավելի լավ եմ հիշում, սրա մասին էլ եմ խոսել, սա իմ սիրելի Զալխե Ջալիլովայի մեթոդներ, իմ հայերենի ուսուցչուհու, ես խելագարվում եմ իր համար, շատ ափսոս, որ ինքը մեզ ընդամենը 1 տարի դասավանդեց։ Շատ կարևոր է ցանկացած բան սովորելիս ժամանակ տրամադրել, search անել, համոզված լինել, որ ճիշտ իմաստը գիտեք, որ այդ բառը միայն այդ իմաստը չունի, այլ իմաստներ եւ կիրառություններ ունի, իսկ այդպես շատ են։ Ասածս ինչ է։ Ժամանակ տրամադրեք, սովորեք լեզուներ։ Շատ կարևոր է, շատ։ Այս կյանքում ձեր համար լիքը դռներ է բացում։ Օրինակ ես առանց գումար ծախսելու, նու չէի էլ ունենա այդքան գումար, որ գայի Եվրոպայում սովորելու, կեցությանս ծախսերը հոգան, չգիտեմ, ամսական որոշակի կրթաթոշակ ստանամ սնունդ գնելու համար։ Ես այստեղ չեմ աշխատում, միայն սովորում եմ ու իրենց տված կրթաթոշակով, այսպես ծերին հասցնում եմ, բայց կարևորը գիտեմ հստակ նպատակով եմ եկել ու հետագայում սա իմ
կարիերայի համար շատ կարևոր նշանակություն ունենալու։ Եթե ես ժամանակի ինձոլություն անեի ու չսովորեի անգլերեն, հիմա այս հնարավորությունից չէի կարողանա օգտվել։ Եթե ես ժամանակի ինձոլություն անեի ու չսովորեի լեհերեն, հիմա այս հնարավորությունից չէի կարողանա օգտվել, որովհետև այստեղ գալուց առաջ հանձնել եմ նաև լեհերենի քննություն։ Իսկ լեհերեն պարապել եմ լրիվ ինքնուրույն։ Ես հուսով եմ, որ այս տեսանյութը որոշակի առումով նաև մոտիվացիա կլինի ձեզ համար, որ ի վերջո սկսեք սովորել լեզուներ, հասկանալ դրանց կարևորությունը, հասկանալ թե ինչքան մեծ առավելություն են դրանք ձեզ տալիս, ու թե իրականում շատ բան ձեզանից չի պահանջվում, ընդամենը օրը 1 ժամ, չգիտեմ, հեռախոսը scroll անելու փոխարեն, այդ անկապ ինչ-որ reels-եր, չգիտեմ ինչեր նայելու փոխարեն, որի վրա համոզված եմ լիքը ժամանակ եք ծախսում, թողեք այդ ամեն ինչը, թողեք մի կողմ, YouTube-ով նայեք, օրինակ, չգիտեմ, մոտիվացնող մի հատ վիդեո, օրինակ սա, կարող եք ուղարկել նաև ձեր ընկերներին, շատ շնորհակալ կլինեմ, եթե մեկնաբանություններ գրեք, հավանեք եւ այլն, որ մի քիչ այս ալիքն էլ սկսի աշխատել ու ես ավելի մոտիվացված լինեմ ավելի հետաքրքիր վիդեոներ նաև նկարելու առումով։ Այստեղ մի հատ փոքրիկ գովազդ իմ ընկերների դպրոցի հետ կապված, մենք միասին մշակել ենք մի շատ լավ ծրագիր, 1 ամսում ամեկ, եթե դուք ընդհանրապես չգիտեք անգլերեն, կամ եթե գիտեք, բայց իմի բերելու խնդիր ունեք, 1 ամիսը բավարար է լինելու ամբողջ իմի բերելու համար, որովհետև շաբաթական 3 դաս է լինելու, յուրաքանչյուր դասի տևողությունը 2 ժամ եւ այս ծրագիրը այնպես ենք պայմանավորվել, որ այդ 1 ամսվա վճարը լինելու է 40,000 դրամ, իրականում մնացած դասերը այլ արժեքներ են ունենում, բայց քանի որ սա նաև իմ մտահղացումն է, որոշել ենք այնպես անել, որ հասանելի լինի բոլորին, շաբաթական 3 անգամ 2 ժամ 1 դասի տևողությունը, դա այն որ եթե անգամ տնայիններ չանեք, բայց իհարկե կանեք տնայինները, որ հետո չասեք չենք սովորել, եթե անգամ բայց տնայիններ չանեք, այն որ շատ պարզ ձևով, հասանելի ձևով ձեզ ամեն ինչը մատուցվելու է, ընտրվել են այնպիսի գրքեր, այնպիսի նյութեր, որ ավելի հեշտ, դյուրամարս նյութեր ավելի շատ, որ նաև մոտիվացված լինեք, չհուսահատվեք կամ give up չլինեք, չհանձնվեք, չգիտեմ, մոռանում եմ հայերենու, ահա որ, եւ սովորեք լեզուներ, որովհետեւ լեզուները ձեր կյանքը լրիվ փոխելու են, համոզված եղեք, առաջին դասը անվճար է լինելու, բնականաբար, եթե չուզեք, կարող եք չշարունակել ուղղակի, ես խորհուրդ կտամ փորձեք, եթե ուզում եք սովորել լեզուներ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին եւ շարունակեք հետեւել նաեւ հետագա տեսանյութերին։